Սահմանապահ պարավաքարում ապրող Բրուտյանները տարիներ շարունակ ապրել են փլուզման վտանգ ունեցող տան մեջ։ Պապից թոր հասած տան հիմքերը տարիների ընթացքում սկսել են թուլանալ։ Կաթացող տանիքն ու փայտյա հատակն էլ շարքից դուրս են եկել տանտերերին կանգնեցնելով խնդիրը շուտափույթ լուծելու փաստի առջև։ Լքել հայրենի գյուղը չեն ձգտել։ Պատերազմական ժամանակահատված հաղթահարած ընտանիքի համար դա նաև պատվի հարց է եղել։ Չեմ կարա ասեմ, երբ հատունը կառուցվել, որովհետև պապականից ասկիզբը սկսվել, բայց թարմացում մի քիչ ավելացում եղել է 80-ական թվականներին։ Առաջնահերթը հիմքի փլուզման վտանգներ, որ ասենք ամրացման կարիք ուներ։ Հատակը տախտակից, արանքներ կար, մկները ելումուտ ունեին, ջուրը տուն չէր մտնում, ասենք խողովակներով, տանիքը նորոգելու կարիք ուներ, փթած տախտակներ կար։ Բրուտյանների տան խնդիրը հայտնվել է բնակարանաշինության ծրագիր իրականացնող գործընկեր կառույցների՝ Viva MTS-ի և Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի ուշադրության կենտրոնում։ Նախորդ տարվա աշնանը մանվելն ամբողջ թափով սկսել է տան վերակառուցման աշխատանքները։ Իրականացված լայնածավալ աշխատանքների շնորհիվ կարգավորվել են հրատապ լուծում պահանջող հարցերն ու ստեղծվել պայմաններ նորմալ կենցաղավարության համար։ Լիարժեք ամրացվել են տան հիմքերը, փոխվել տանիքն ու հատակը, ավելացել են հարմարավետ խոհանոցը, կոմունալ հարմարությունները և սահմանին ապրող գյուղացու կյանքում անհրաժեշտություն դարձած ապաստարանը։ Երկրորդ հարկից նկուղային հարկ տանող ապաստարանի մուտքը սկսվում է երեխաների սենյակից։ Երբեմն, որ կրակոցներ էր առնում, պահկվելու տեղ էլ չկա, դե եթե կիսա փլուզման եզրին տունա, այդ տանից հեռու փախնել էր պետք, իսկ հիմա ասենք այն աստիճան բետոնապատել ենք, որ որպես ապաստարան մենք ահագին արխային կարանք մտնենք ընդեղ, շատ ամուր ձևով ստացվեց։ Վերակառուցված տան մեջ ապրում են 6 հոգով։ Բազմանդամ ընտանիքը հասցրել է առաջին ձմեռն անցկացնել նոր տանն ու սկսել է կենտրոնանալ այլ նպատակների իրականացման ուղղությամբ։ Viva MTS-ի և Հայաստանի Ֆուլեր տնաշինական կենտրոնի աջակցության շնորհիվ նախորդ տարվա ընթացքում պարավաքարում տան խնդիրը լուծել է 5 ընտանիք։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։